Սիրելի հետևորդներ, ծանոթացեք, սա մեր նոր հողամասն է։ Աշոտը կտրում է չորացած պնդուկի ծառը, որը չորացել է։ Այստեղ ողջ ծառերը չորացած վիճակում են։ Փորձում է չոր ճյուղերը հեռացնել։ Իսկ սա տենց կանաչած չի չորացել պնդուկի ծառը։ Այս ծիրանա, վերևի ճյուղերն ա մեկ ու մեկ բան եղել։ Պոպոկի ծառը մի հատ այստեղ, խնձորենիներ են, նորից Աշոտը կտրել է։ Երեկ ա եկել Աշոտը։ Այստեղ բոլոր ճղերը այսպես կտրել, թափել է։ Դեռ ներքևում էլի տեղ կա։ Էլի տեղ կա, պետք է մենք էլի այդտենց մաքրենք, նայենք, մի հատ հրաշք տեղ ա։ Ահա։ Ասեմ մեր շենքի դիմացով, մեր շենքը անցնում ենք դիմացի այդ ճանապարհով և 5 րոպեում հասնում ենք այս հողամասը։ Չէ, Աշոտ, մոտիկ տեղ։ Սրանք երևի քաղցր խնձորներ են, չեմ իմանում, բայց հենա ծաղիկներ էլ կա վրաները։ Նոր հողամասն է։ Այստեղ ամբողջը պետք է մենք մաքրենք, մանգռենք։ Մենակ չասեք, Նազո, այսքան հողամաս ինչ ես անում։ Սա մոտիկ ա, հարմար ա այստեղ ավելի, միգուցե փոխենք, գանք այստեղ տեղը։ Դու հախլուտ չես թողի։ Ես հախլուն չեմ։ Մառաժոյ է, Աշոտ, մասուրի տակ չես տենում։ Լիքն ա, տեսել եմ։ Հեսա։ Ես հախլուն չեմ թողի, մասուրենիները փորձել հեռացնենք։ Գեղեցիկ ա, չէ՞։ Էշ լավ սղոց է։ Լավ սղոց ես առել, էժան, հարմար, որակով ու Սաղ փրթինք։ արագ կտրող։ Էս լրիվ կտրեցիր, Աշոտ, բայց։ Հա։ Էս սրանք, հա։ Հա։ Էսի, բայց Վերջում էլ մի հատ կոֆե կխմենք։ Մի հատ հրաշալի վայր է, հենց այդ վայրում ու կգնանք։ Զգուշ սղոցը չջարդես, ասես մամա աշկտեր։ Հա, լրիվ հեսա։ Ես վախենում եմ։ Ոնց ես քաշելու այդ կայմիչից հանես։ Թողել եմ չորանա։ Չէ, պիտի հանվի։ Ձեռնոց պիտի բերեինք, տեսար։ Հա, կտրեմ թող մնա։ Հա։ Կտրեցիր, այն հաստերն է կտրեիր։ Այն հաստը։ Քելլեշնկյանները։ Հա, սենց շրջենք, պտտվենք։ Յոնջայա, ներքևն էլ սենց ցանած։ Խորովածի փայտերը շատ են այստեղ։ Իսկական խորովածի տեղ ա։ Աշեն դրանք է պոկի։ Հա։ Էս սրանք է պոկի։ Հա, կպոկեմ, ինչ գործ ունեմ, հա։ Ամբողջը կտրած, լցրած, կտրած, լցրած, ուրեմն հիմա կասեք, որ հատվածն է, այստեղից, դիմացից, այս ծառերը որ կան, նախ ներքևում արփանը և մենք դիմացից, Ահա։ հեսա կասեմ, սրանք ստեղ են, և մենք դիմացից գնում ենք մեր հողամասը, պատկերացրեք, ես էլի եմ եկել այստեղ։ Էս ինչ ծառ ա։ Էսի հենց Հավայ, չէ՞։ Չեմ իմանում, ինչ ծառ ա։ Էս մասրենին է պիտի ամբողջը կտրենք, Աշոտ։ Բա ինչ։ Կտրենք են խոտի դեղից փչենք։ Այս մասը արդեն լրիվ քարքարոտ ա, ոչ պիտանի ա մշակման համար։ Ժայռեր են, մի հատ հրաշալի վայր, Ու քրոսիկ ա։ հրաշալի տեսարան։ Էս քրոսիկը թող մնա դեռ։ Էսի, Չկտրես։ էս ծառը հեսա կտրելու են վերևից, որ սետ կանենք։ Աշ, էս քրոսիկները խնդրում եմ չկտրես։ Չորերն եմ կտրելու։ Չորերը, տակերը կբացես, թող այդ վայրի տանձը պանդան մնա։ Եկա, եկա ու չեմ ասում։ Վերևից երևում է Պասկևիչի կամուրջը, հին դարերի հնություն։ Եվ գետն է, արփան, այս մի կողմով էլ հեն այն երկաթե այդ լարերի սյունը որ կա, այդ կողմով մենք գնում ենք մեր հողամասը։ Պատկերացրեք, այ այն կողմով, Մանենգալի կողմով գետը կամրջով շրջանցում ենք ու այս դիմացով այսպես։ Բայց այստեղ մի հատ հրաշալի, ոյ, ինչ ժայռաբեկորներ, ինչեր, ինչ գեղեցիկ տեսարան է բացվում։ Էսի սերկեֆիլ ա, մամա։ Ո՞րն ա սերկեֆիլ։ Որը կանաչա, թող մնա ծառերից։ Հա, դե որ կանաչ։ Չորերը։ Չորերը կտրենք։ Չորերը, էս մասուրը, օցանոց ա, օցանոց ամբողջը։ Էս քրոսիկը վայրի տանձ է, ինչ լավ ծաղկել ա, շատ լավ ծաղկել ա, որ ջրվի, շատ լավ բերք կտա, ափսոս ա, որ կտրենք, մեզ չի խանգարում, միայն այն ներքևի ճյուղերը, չոր հատվածները, հետևի մասն էլ ինա մեծ կա։ Ես էլ այսօր աշխատելու բան չունեմ, չէ՞, այստեղ ոնց որ միայն Աշին եմ նկարում։ Իրոք լավ տեղ ա։ Աշոտ, այստեղ էլ է պետք է ցանկապատ արվի։ Չկա։ Չէ։ Հա, տես կան։ Մառաժոներ են աճել, ով է մտել քաղել։ Էսա։ Բայց դե քաղել են։ Այդ ճյուղերով այստեղ կփակենք։ Բա ձեռնոց ոնց չբերեցինք։ Էս կարելի ասել, տենց եկել ենք վաղը պատրաստված ձեռնոցով, մանգռով, սղոցով, այս ճյուղերը որ կապենք, հենց խորովածի մատերիալ են։ Այստեղ շատ հաճախակի կարելի է խորոված անել։ Ահագին տարածք ա։ Հա, մաքրող լինի, մշակող լինի։ Հա, մաքրող եւ մշակող, դե մենք էլ կմաքրենք ու կմշակենք, նենց չի որ չենք մշակի, վախենում ենք։ Աշոտ, նախ պիտի այս կտրած ճյուղերը լրիվ կոտրենք։ Կոտրենք, կապենք, հանենք, որ հետո այդ մասուրների թացերը կտրենք։ Այդ չորերը այ տենց գցի։ Այնքան չի բանը լի փտել ա։ Հա։ Էս սերկեֆիլ ա, Աշոտ։ Հա։ Սերկեֆիլի ծառ ա, դրա քոքն էլ է, բնի մասն է կարելի ա կտրել։ Ցռուսները կտրելու եմ, սա հաստը մնա։ Մնա իր այդ բուն արմատը։ Կոճղը ինչ լավ ա, երևի ընկուզենու ծառ ա եղել էս։ Կտրել են, բայց կարելի է թողել։ Այստեղ էլ էլի սենց։ Պետք է ամբողջը մի խոսքով մաքրենք, այս ծառերն էլ, սրանք վայրի ծառեր են, կկտրենք։ Անջտի։ Հա։ Արի օգնի։ Ինչ անեմ։ Հա։ Ինչ անեմ։ Այդ չոր ճյուղերը կտկցի վտե։ Դրանք։ Հա։ Դե կոտրեմ, խուրձ անեմ։ Հա։ Արանք հա չորած ուզում եմ շպրտեմ, ջարդվում է ձեռիս մեջ։ Էսի պիտի վառենք այդ հաստը հենց։ Որը, չէ։ Մի վառի, վառիր կողերը կեթա։ Կոֆեի ցախա։ Պետք չի վառել։ Մի հատ պաժառ տաս, վերջ, պրծնենք։ Փետերը չխփես գլխիս։ Էսյան եմ գցում։ Ես էլ այս փայտերը հավաքեմ։ Մասուրի ճյուղերը առանձին, չէ՞։ Լրիվ փշոտ։ Աննես կտրենք սրանց։ Ինքն է չջոկի։ Հողամասից էլ, այն մի հողամասից էլ նոր ենք եկել, մայրամախոտ հավաքեցինք, դե գործ արեցինք, այնտեղից եկանք ու եկել ենք այստեղ։ Պիտի այն տան պրովոդներից է բերենք։ Հե՞։ Տան պրովոդներից։ Հա, այդպես ջարդենք, հա, դասավորած դնենք։ Հետո կարվի։ Օ, ես ինչ փշոտ ծառեր են։ Հե՞։ Փշոտ ծառեր են։ Այս անեց մաքրեմ։ Մաքրենք ու դարձնենք անճանաչելի։ До и после։ Վաղը դիցուհին գալիս է։ Բերենք ստեղ խորոված անենք։ Չէ՞։ Մեր դիցուհին ո՞վ ա։ Մերին էլ եկավ, հա։ Կգա ստե, սիրուն տեղ ա։ Մոտիկ ա։ Ես վախում եմ արջերից։ Ստե արջ չկա, իզր չի ասի։ Մի քիչ առանց տեսախցիկ աշխատենք։ Մենք ինչքան բաղչավ եկալինք, Հա, այս մոշերը անպակաս են։ պիտի մաքրենք, չէ՞։ Մոշ, մոշանոց, փշանոց, էտա։ Աշոտը այս մասուրենին կտրել, կոֆե եփելու փայտեր են չորացրած այս կույտի վրա։ Սիբեխները, ոյ, ոյ, ոյ։ Աշոտը այս մասրենու ճյուղերը կտրեց, բայց դե մասրենին գիտեք, էլի աճելու է ու ես էլ, ահա, ես էլ մի քանի տենց խուրձ արեցի փայտի խորովածի համար։ Հոգնեցի, բայց շատ հաճելի տեղ է, որ սարքենք, լավ հողամաս կլինի, կմշակենք, մոտիկ է, էն ա լավ, որ 5 րոպեում հասնում ես այստեղ։ Հետի այս տանձենիների հոտն էլ էդ ինչ լավ ա գալիս, տակը կբացենք, բայց դե օձեր շատ կլինեն այստեղ, ինձ թվում ա։ Անծանոթ տարածք, անծանոթ օձեր։ Բան չմնաց, հա, Աշոտ, Աշոտ, էդի չես կարա լցես ընդե, ուղիղ ընկնում ա Պասկևիչի կամուրջի մաքրած տեղը։ Դի շարես, սիրուն ա այդ մասը լցնես։ Հա, ես նոր էդ նայեցի։ Կգան կխոսան։ Ինտե մաքուր ա, բա մաքուր տարածք ա ներքևը։ Մենակ սխալ արեցինք, որ ձեռնոց չբերեցինք։ Հա, մեկա ծակելու էր, էլի։ Դե բռնես կքաշես, ոնց կծակեր, էս ա, էս սենց խուրձ, էս, էս ա, սենց լրիվ պատրաստ խորովածի համար։ Այստեղ էլ էս ա, էլի կոտրում եմ։ Էս մասն ա դուրը շատ գալի, այս մասը։ Կոֆե չխմենք, Աշոտ։ Կարելի է կոֆե խմել։ Ներքևում էլ դե ասեցի, որ այս ժայռերի սենյան արդեն Պասկևիչի կամուրջն է։ Մի հատ այս սենց էլ տեղ կա Սողոսկին։ Իհարկե այս մասը փակելու ենք, կփակենք, այստեղից ավելի գեղեցիկ տեսարան է երևում, գետն է, արփան է։ Կամուրջը դարերի պատմություն ունի և ձվով, կավով շաղախված է։ Կիսաավեր է, կեսը ավերվել է, էլի, կեսը քանդված է։ Սիրուն ա, չէ, շատ, շատ սիրուն ժայռերը։ Ստե լրիվ քարեր են։ Քարի ժայռի կտորներ։ Պտղատու են։ Վայրի տանձի համար գնում ես իմ ուր եմ հասնում, որ տանձ հավաքեմ, կամպոտ անենք, լավ կամպոտ ա լինում, լավ կամպոտ ա լինում, մուրաբա ա լինում, ինչու չէ նաև օղի ու փոխինձ, քրոսիկի փոխինձը շատ համեղ ա։ Հաջողություն լինի, կպատրաստեմ։ Ընդմիջում արա։ Ասում եմ ընդմիջում արա։ Սիրուն են, չէ՞, ժայռերը մամռակալած, ոնց որ վիլյուր լինի, վիլյուրից են ու տաք։ Էս էլ են, չգիտեմ, են ծաղիկներից է, որ մի անգամ քաղեցի կաղամբի պես բերեցի տուն, մինչև հիմա էլ ջրի մեջ մնացել է, պահպանվել է։ Արի, էս քարերն էս ինչ տաք են։ Սունկան վերցը, արի կոֆե խմենք։ Նստար էլի հրաման ես տալ։ Այո։ Նստա եւ հրաման եմ տալի։ Ինչ ա, վատ ա, որ ասում եմ արի, արի բոլը աշխատես։ Վատ չէ։ Ինչ բան մնաց։ До и после ես անում։ Այո, до и после, սիրելի հետևորդներ, до и после կանենք, կտեսնեք։ Այս ծառի տակ այդ մասրենիներն է պետք է կտրենք, քաշենք, այդ չորացած ճյուղերով։ Մի խոսքով շատ-շատ աշխատանքներ։ Էսի քաշը սաղ արմատները հելնում է։ Այդ կբերենք քիչ-քիչ կոֆե կեփենք։ Այդ փոքրերը։ Կոֆեի մատերիալ վառելու փայտ։ Այդ ժայռ ա, չէ, Աշոտ, քար ա լցածը տե։ Քար են հավաքել, լցրել, բայց ժայռի կտորներ ա, էլի։ Էն սունկան բեր, մեկ էլ չհլնեմ։ Բեր, ջուրն է գետինն եմ դրել շշով։ Ներքևն ա։ Շշով ներքևն ա, բեր կոֆե էլ խմենք։ Հեսա մի շիշն է, Աշոտ։ Էն ա լավ, որ քարերը մեր նստարաններն են, էն էլ, ոյ, էն էլ վիլյուրապատ։ Մի հատ հոր մոր տեղ նազը նստի, նույնիսկ հենակով այս ինչ լովն ա։ Հենակով քար, տեսել ես, սենց հենվում ես, իսկական աթոռ։ Ես իմ տեղը ճարեցի։ Այդ դրանք է պիտի դրվին, չգցեք հանկարծ ոչ մի բան ներքև, որովհետև տակը Պասկևիչի կամուրջն ա ու մաքրած ա տարածքը, չի կարելի։ Ենք մաշկերիս, էս ժայռաբեկորները տաքացել են արևից, այնքան հաճելի ա նստելու, այսպես հենակով են իրանք, էս մամուռն է վիլյուր ա, քաշած, աբիվկա արած, պաստառով տենց աբիվկա արած քարեր են, շատ հավես ա։ Մենակ արևն ա ընկնում աչքերս։ Հելե նայեք, այդ քարը որ ասում եմ, ահա։ Դե դիր, դիր խմենք, բայց ահագին մաքրվեց։ Վաղն էլ են գալու։ Հա, գանք, մաքրենք, ձեռնոց բերենք, կտրենք։ Կարանք դնենք վրան։ Երկաթը, ես մի երկաթը պետք ա։ Այստեղ ոնց որ բնական նայեք, քարերից օջախ լինի։ Այսպես։ Լավ չի, Աշոտ, ստե կարանք դնենք։ Հա։ Մենակ կարելի ա սրանք քաշել, գցել են կողմը, ստե բացվի, կոֆեն դնենք։ Սրանք չհասցրեցի կոտրել։ Լավ հարևաններ ես կդրես։ Ինչի՞։ Հələ մաքրի փորձի։ Ինչի՞ չի լինի։ Չի նայ կնիկ։ Այ։ Քրոսիկի տեղը։ Չփոշ, ուտե փոշմանեցիր։ Հա։ Ես է մաքրում եմ։ Տեղանք, ես բան եմ անում, ուղիղ դու քանդիր։ Լավ։ Եա։ Գիտես, դե վրեդ չեմ խոսալու։ Հələ փորձի։ Ա, սրանք բարակ են։ Ինչն ա շատ փայտ է։ Ախ, ստե ինչ վատ էր որ։ Ամ չի լինելու։ Ինչի՞ չի լինի։ Փոքր ա տեղը, կրակը խեղդվում ա։ Չի խեղդի, էս լավ կլինի։ Դե արա։ Հեսա կանեմ կտենաս։ Մաքրում ես էլ, էս խոտերը հանիր էլ լավ, ահա։ Հետևից է բացվում է, ահա։ Ի՞նչն ա։ Վատ։ Ամեն մեկս մեր ասածի ենք։ Հա։ Լուցկի տուր վառեմ էս սրանք։ Չոր ա։ Հա։ Դա ինչ է։ Լուցկի կա, սունկայի մեջ է պիտի լինի։ Կոֆե խմողներ, հավաքվեք։ Կոֆեի տեղ են գտել նոր։ Եկեք։ Ջան, ջան։ Մի հատ ջազվա էլ պիտի բաժակների հետ բերենք, թողենք ստե։ Չէ, Աշ։ Հələ թող կպնի։ Ասում եմ, մի հատ ջազվա էլ բաժակների հետ կթողենք ստե։ Անպայման։ Մեր վրից պիտի միշտ ծխի հոտ գա, մխի ծխի։ Սրանք ստենց արա։ Խի տենց իբր ծռիր։ Որը, որ սենց դնեմ այսեն։ Որ չընկնի։ Կոֆե նոր վայրում։ Լավն էր, չէ՞, էս օջախը մեր համար բնություն է, հրաշքներ է գործում։ Նախապատրաստել էր մեր համար, պատրաստել էր էլի։ Երկաթն էլ են որ գտանք էլի։ Գնանք քանի ժամ կեփի։ Մենակ մնաց որ տակը վառվի։ Կեփի, կեփի, մի վրազի։ Պոչն էլ են կողմնա։ Էս էլ կոֆեն, երկու գդալ ա, չէ՞։ Ալից։ Կասում էի կանտնավորվան։ Կանտնավորվան։ Հերիք չի, մի հատ էլ կրակ են վառել, սիրելի հետևորդներ, հարևանները տենց կասեն։ Եկան տնավորվան։ Առած ծանոթան։ Աշոտ, բայց էս երկուսից շատ ա։ Երկուսից շատ չի։ Եկան տնավորվան ու մի հատ էլ այստեղ կոֆե են եփում։ Համեցեք, միգուցե գաք այստեղ կոֆե խմենք արդեն։ Կասեք, Նազ, էդ ինչ լավ տեղ էր։ Ջազվեն էն մեկն էր լավ, որ փետ մտցնենք, պահենք։ Դե պահի ձեռը այդ։ Կպահեմ։ Ու, հենց սպիտակ երեսի։ Ինչի՞ է նա հարմար, հեսա վառվի կընկնի։ Ճանապարհս բացեմ։ Հա, մանրից։ Արես ինչքան մոշ կա։ Ուր ա մոշ։ Մասուր մոշ եմ ասում։ Մոշ չկա ստե։ Կա։ Գնամ, այս կողմից կանյա։ Ծուխը չտա։ Մի հատ փետի կտոր էլ չքիչ հրենք տակը։ Թե չէ։ Հա։ Կրակը։ Հա։ Այս տաքացավ, ափսոս։ Կարելի էր առաջ բերել։ Ցախ դիր։ Տնեմ։ Էն երկաթը տաքացավ։ Իրար տվի։ Սպաս։ Տաք ա, հանկարծ ձեռ չտաս։ Ինչ ես ուզում անես։ Ուզում էի սխմեի տեղը դնեի վրեն։ Էն էլ հնգավ։ Բարակ դիր էլի այ տղա։ Գերանները լցիր տակը, էսա Աղան, էս փուտը էսա վրաս վառվի։ կհան։ Մենակ էն ա վատ, որ պահում են։ Հե՞։ Որ պահում եմ, էդ ա վատ ասում եմ։ Սնեշն է մասը։ Գնա է։ Այս Աշոտ, տակիները կտրեմ։ հա, արի չերփու բեր, որ գցենք կլինի, բարակ, վրաս կլինի։ Հաստերը պետք չի, բարակ։ Հենա եռում արդեն, ասա կլինի ձե։ Բարակ, Աշոտ։ Ո՞մ բարակ է։ Հələ սրանք։ Էնի իփում է, բան է, վառվում է։ Վայ, մատերս փչիր վառիր։ Ամեն դուզեր էդ էր մնում։ Էդրանք մի դիր, լիքը կա դրանից։ Դու գիտես։ Եղավ էնա։ Որ սիրուն ըլնի։ Լավ խաշ ես կոֆան, սիրելի, հետևորդներ, չի ուզում ըլնի։ Մատերս վառվեց։ Էսյանն է պետք է փակվի։ Կտաս գլխիս, այ տղա։ Վերջապես եղավ խաշը։ Մի հատ թշոցը լինի։ Ջան, հոպլա։ Էս ջազվեն կթողենք ստե բաժակների հետ։ Այս ջազվեն էլ Օշ, Աշոտ, որ դու չկտրես գարդ լցես ա գարդես։ տակս, չի լինի։ Ես մեղ չունեմ։ Ես մաքրիմ, դու բերի լցրիր տակը։ Եա, լինի սիրուն Հիմա կտրել մեզ եմ։ սեղան ենք ճարում։ Սա Հարթ- սեղան է էլի։ Հարթ քար որ լինի։ Հարթ քար։ Արիստե ոնց տեսանք, էսի ավելի լավ տարբերակ ա, նայեք։ Վիդյուր, բարխտնի սեղան։ Էլ չէր, Ճյուղ է։ սեղան աթոռ։ Թեք բաժակներ։ Թեք տարածք։ Ոչինչ, մի հատ սեղան կճարենք։ Կսարքենք։ Որ էս մեծը ցավ մամա կտրենք, Հա։ հա։ Դե ենք ու վայելենք։ Արի այ տղա։ Նոր վայրում, նոր կոֆե, նոր ջազվա, նոր օջախ։ Այդպես։ Խորը քեզ ինչ փչեց եկա երեկ։ Խորը ոնց է սարքես կամուրջը։ Ձվով են սարքել։ Ինչով։ Ձվով ու կավով, ձու են շաղախել։ Ձու, հավի։ Հա, բա պնդանում է, չէ, ձուն ամրություն է։ Այդքան ձու դոր են ճարել։ Ածել են էլի։ Այ ինչ հավես է ստեղ։ Աշոտ, ստե մի հատ այնքան հետաքրքիր բան կա։ Ժայռ կա, սենց, այս սենց փոսա, ոնց որ պարկես, սենց դիվան ճոճաթոռ լինի, հեսա գաս կտենաս, հետաքրքիր է շատ։ Մարդ որ չվախենա, պարկի, մեկ է գլորվի, վիժ, ներքև։ Ասա, մամա, դու տենց գիժ բաներ անում ես, քեզնից հեռու չի։ Հա։ Ասում ես կամուրջ ելներ, ես չերեզներով գայի։ Կամուրջով անցնեինք, չէ՞։ Իսկ թվում է կսարքեն այս կամուրջը։ Դժվար է։ Այսօրվա կոֆեն էլ անուշ արեցինք, շատ համով կոֆե էր։ Նոր վայրում, նոր հողամասում։ Կայն, փակի։ Մի հատ ջուրը քիչ է։ Քիչ չէ, դրա մեջ է կա։ Հա։ Այս մեկ։ Բայ մի հատ իս տարամ լվացիմ դրիմ կեղտոտ կոֆեի բանի վրա։ Էս էլ լից։ Բա վերջ։ Էս էլ Աշոտ դնենք ստե։ Դիրենք հարտակ։ Որ։ Չէ, ուցմոց գա։ Ձեռներս մտցնենք, վերցնենք, մեկ է կծեն։ Այստեղ թող մնա, ինչ ա լինում։ Մաքուր տեղ կգանք։ Կվերցնենք, կվերցնենք, կօգտագործենք։ Ջուրն էլ լցրիր։ Այդ մեջ։ Չէ։ Էդի բան արա, լցրու թո տենց չմխա տայրեսներս։ Մի քիչ լից այդ։ Քանի կար չէր վառվում, հիմա էլ բան եղավ։ Թող հանգնի։ Տակերը մաքրի։ Չոր ա, չէ՞, այդ մասուրը։ Լավ ա։ Չի կանաչի, այդ մեկը պրծանք։ Հայաստանում ի՞նչն է, շատ մասուր է։ Ախ, ինչ ես արել։ Մայրամա խոտենք, հավքե։ Ես էլ եմ էլի հավքե։ Բաղչայից ենք եկե։ Էս սրանք ինչ անում, լցեմ ստե։ Դուր։ Կանի։ Լրիվ փշոտ, ոյ։ Բա ի՞նչ է։ Փշոտ ծառեր են։ Էսի լցինք ստե հետո։ Էդ էլ հետո ցանկապատ կանենք։ Խոսրովի անտառն ա եղել, այ տղա ստե։ Կայնի։ Սրանք լրիվ Նայ, նայ։ մասուր են։ Մասուրի ճյուղեր։ Վայ, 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 վայ։ Արմատով հելավ։ Հա, փտած ա, չոր ա, քաշի։ Կարաս։ Կգա։ Հիմա ստե էս ժամին ընդից թռել էինք։ Հա, էս ժամին էն հողամասից թռել էինք, որ չմնանք տարածքում մենակ, ստեղ վտանգավոր չի ոչ մի հատ, ոչ մի դեպքում։ Հեսա կեթանք տունը, հենց նստենք, ժանգոտելու ենք ու Փտելու ենք։ ու հոգնենք։ Այստես բռնես։ Ինչքան տեղ կա, ցավալու է, չէ՞։ Կասենք, վայ ոտս, վայ մեջքս։ Կմրսենք։ Մի տեսակ էդ մենք ոնց որ սառ ենք։ Հա։ Այդի կտրի լրիվ Աշոտ։ Հենց քոքից կտրի, Էսի հələ պիտի։ հետո Հերթով է թմեն։ Տուր, շնորհակալություն, դուք շատ բարի եք։ Քաշի, կամաց։ Հելեյան, էսի պիտի քաշմես։ Թող։ Ախ, սղոցդ բռնել ա։ Սրան որ չի գալի է։ Մեկ ա, պիտի մեզի վնասի էսի։ Տուր։ Էս ինչ փշոտ ծառեր է։ Վայրի ծառեր են, բա ինչ են։ Փշոտ վայրի ծառեր։ Արի այս ճղից քաշ։ Գցի այս բաց տեղը, Աշոտ ջան, այստեղ։ Հա, յարա։ Այս բաղջան մարդ 5-6 օրում է մաքրում, մենք 2 օրում ուզում ենք մաքրենք, պրծնենք։ Հա։ Մարդ կա մի ամսում է մաքրում։ Ինչի ծառեր, աշ, վիշնի էր։ Վիշնի չի, սս վիշնի։ Փշոտ վիշնի տեսել ես։ Ոհ, տնաշեն։ Ախ, ախ։ Ես մի քանի անգամ անալիզ տվի։ Իմ ձեռերը լրիվ ճղվել է, Իմն էլ է, էլի տենց։ Աշոտ, այս քրոսիկի այն մի Էս էս ֆռում Հա, այտենց բացի շատ սիրուն է, էդի չկտրենք։ Այս մասուրի այս ամբողջ թուփը պետք է վերացնի Աշոտը։ Այ Աշոտ ջան, ինչ դժվար աշխատանք է։ Էն չոր կտորն է տուր դնենք, հե ինը, փետը։ Ինչ չոր կտոր։ Էս? Դիմացդ, հա։ Հա, սպասի։ Հերթով։ Հերթով, կարգով, հա։ Ոյ, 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 ոյ։ Սրանք դու պիտի գաս քաշես, որտեղ ես քաշեմ, կարող է կպնի երեսիդ։ Սպասի։ Հա, էսյան գնա։ Չես ուզում կտրվես, հա? Սղոցդ ոնց որ յաթաղան ելնի այ տղա։ Խի։ Գցածը կտրում է։ Սա քաշել եմ գա, հելեմ ժայռի շուռ գամ։ Հա, էլի։ Ասա դու ես կոլոնը ինչ թարս տեղ բերիր։ Հննայ է։ Մեծանում է, ինչքան կտրում ես։ Աշոտ, ընդեղով են ինչ ջրի տրուբայ այթում, խմելու ջուր, ա։ Չգիտեմ։ Քեզ բերել եմ օպերատոր, չէ՞։ Հա, բա ի՞նչ է։ Ես օպերատորն եմ։ Ախ, Անալիզ տվիր։ Վզիցս։ Բահո։ Այն մի հողամասն է, որ վերցրեցինք, ամբողջը այսպես լռի վայրի ծառեր էին, էլի Աշոտը կտրեց, չէ՞։ Բա։ Մաքրեց, արմատները հանեց, այսպես տանջվել ենք, հա։ Աշոտ, չգնանք։ Ո՞ւր։ Տուն։ Ինչ կա տունը։ Աշոտը տեսնում եք, չէ՞, մոտիկ տեղ, հավեսին, էլ հավեսը ավելի է բացվել։ Մեկ, Այս երկու, կողմից չենք նկարել տեսարանը։ Երեք, Այս չորս, կողմից։ Հինգ։ Էլի գեղեցիկ տեսարան։ Կռիվ ես տալի ծառերի հետ, Մասրենու հետ։ Պրծա էլի։ Ինչ ես բողոքում։ Տես խելոք նկարելու համար, Հա, այսինքն գցեմ վրայդ։ Ինչի՞։ Հենա հետ եկավ քո վրա։ Դու տուն ես ուզում, Հա։ Է՞։ Ինչ։ Տուն ես ուզում, էթա։ Չէ, թանկ բա։ Չէ։ Ստե լավ է, չէ՞։ Անի։ Մամ, գոնե քաշի տար ոտից տակը բացվի։ Ո՞վ, ես։ Չէ, հիմա ասել էի, տատս։ Ախ։ Ես մի տեղից արուն եմ թողում։ Լավ, էս ճղերը քաշինք տարանք, բայց սրանք ինչ ենք անել։ Վառել եմ էթա։ Այ պաժառ կընկնի ստե։ Մամա, ինչ ես խոսում։ Դիկ հատ-հատ Հա, վառես, բա, քիչ չեմ ասում լցեմ մի անգամ։ քիչ-քիչ լցնես ոռես։ Օխ, էդ էիր ուզում։ Բա կա։ Տար, տար, կրի։ Սկասեն մամայի տանջում ես։ Ուй, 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 ուй։ Մտավ։ Ծակեց։ Այ կնիկ, որտեղ մնաս տեղից ես այդ Ա, բռնում։ Բա որտե՞ց բռնեմ։ Այս դուց։ Ան։ Քաշի, սա գալու է։ Ա, հեսա եկավ։ Մենակ ինքը եկավ։ Ախ, էս ծտերի ձենը վրես ազդեց արդեն։ Քանի կարաս մեր, ինչ լավ է երգում ծիտիկները։ Ծիծեռնակների ձենը չեմ սիրում։ Բե, միսը սիրում ես։ Միսը, միսը չեն ուտում։ Խի։ Ծիծեռնակի միսը չեն ուտում։ Նայ, քան մաքրե։ Աշտար։ Օխ, էս ինչ մագլցող մասուրներ են։ Ես չեմ հասկանում։ Աշոտ, մի հատ էս։ Ոյ Աշոտ։ Մի հատ այսի կտրի։ Այստեղից կտրի։ Որ այսենց անեմ։ Աման։ Աման, աման, աման։ Աման, աման, ամանա։ Բա ի՞նչ ա։ Հիմա այս քրոսիկի ծառասմը դզեց։ Մաքրցավ, տարածքս բացվեց, ապրի Աշոտը։ Հեսա հելելու ա մեզի ուտի։ Ինչը։ Այդ ծառը։ Չէ։ Նայ, այդ որ մաքրվավ, շատ սիրուն կմաքրվի այդ բաները։ Իբր ինչ ասիր, այ կնիկ։ Բան չասիմ, չէ։ Էս որ մաքրվի, որ մաքրվավ, շատ սիրուն Դու մեկ պերեբո ես ընկ։ Էլը որ կախում ա։ Մեկ-մեկ չի, միշտ Տանենք ծրագիրը փոխել տանք, այ կնիկ։ Ինչ ֆորմա տանես մամայիդ։ Ֆորմա։ Ուղեղը։ Հա, թազա ծրագիր քաշեմ։ iPhone-ի։ Հա, մտ iOS 26 թարմացեք։ Օր, էս ինչ մեծ ծառ ա։ Քրոսիկը։ Հլստին է։ Ես իմ 100 տարվա կլինի այ տղա։ Չէ՞։ Պասկևիչի ժամանակվանից երևի էս քրոսիկը այստեղ ա, որովհետև ընդհանրապես բարակ են լինում, ես իմ բունը այսքան է քրոսիկի։ Մանգռ ա պետք, մանգռ, հիմա կգցեիր, կքաշեիր, չէ՞։ Բա ոնց, կբերենք։ Բանում կար, է, հիշում ես Հախլուում իրեք հատա։ Ինչը։ Քրոս բան, մանգռ։ Էսի էլ հելավ։ Կամաց, կամաց չչրփես, կտրի։ Բաոբաբն ա լրիվ էս ծառը։ Բաոբաբը։ 100 տարի ապրում ա, 1000 տարի, քանի 100 տարի ապրում բաոբաբ։ Ինչ է հիշար այ տղա այդ ծառի անունը։ Բա։ Ինչ էր հիշար դու բաոբաբի անունը։ Ախ։ Ծակեց։ Այնքան ա ծակե ուժը նորմալ եմ տանում։ Հեն տորոն ունես, մյուս տարից կհանես։ Տորոն է, կաս դե։ Տորոնի արմատները, հա, էս ամբողջը տորոն ա։ Ծառի տակը փոս կփորենք։ Հա։ Մեկ է տենանք, ճարեցինք։ Ուզում էր ասել մեկ է տեսար ոսկի ճարինք։ Չէ, տորոնի արմատները։ Ինչ լավ բացվեց։ Բա, ձեռս կպել ա։ Հա, էլ մի ասա։ Այսօրվա իմ աշխատելու համար։ Այո։ Իմ այսօրվա տված փողը ետ կտաս։ Ինչ փող։ Ինչ փող այ տղա։ Աշոտ, ստեղ է տորոն կա հեսա։ Ինչ էլ հաստ են։ Մյուս տարի տորոնը այստեղից կհանենք։ Ծնեբեկի քոլեր էլ կան։ Տորոն էլ կա, հեսա տորոնը, տորոնը։ Հիմիկվանից ռեկլամ արա։ Հիմիկվանից ռեկլամ անենք, տորոն էլ կա այստեղ։ Գործ չունե՞։ Չէ, ես ասել կողքի հողամասն ես նկարում։ Չէ։ Մամա, Հա այդ ջան։ ճյուղը կտրեմ, թե չէ։ Չէ, Աշոտ, այս ճղի այս չորուկները կկտրես, այդ վերևը թարմ ճղերը, ափսոս է։ Այս չորուկները։ Գիտես հեշտ է։ Հեշտ չի։ Բա սիբեխները, Աշոտ, հլնայի։ Ինչ լավ սիբեխներ են, դե վայքում գիտեք, լիքն է սիբեխ, ահա։ Ուր գնում է սիբեխ, սիբեխ։ Հելեսյան արի։ Կամաց, կամաց։ Չէ՞։ Այո, Այս մոտս այնպես գեշ ճղել եմ։ բա իմը հլստը, մենակ տենաս։ Բութս։ Այն օրը փուշը միջից հանի իջավ։ 2 ամիս էր փուշը մատիս մեջ էր, ժամանակ չունեի, որ հանեի, լուրջ եմ ասում։ Այն Արմինե քուրիկ այդ մե իմ գործի ասում էր, բեր փուշը հանեմ, ասեմ ժամանակ չունեմ, կայնի։ Էր չէ, եկամ տունը, ես մի քանի օր առաջ հանեցի, այն որ Արտաշատ էի գնում, Հա։ հանեցի։ Որովհետև ուռել էր, նենց էլ նկարելուց երևում էր։ Խոքն է առ նկարելուց։ Չէ, Նկարելու բան լինի, չէ՞ քեզ։ Այս ծառն այ բացվածքը կարելի է բան անել, նստարան սարքել վրեն։ Սիրուն։ Չէ, Աշոտ։ Մե հələ կանի առուն թռնենք, Նոր հոպ անենք։ Նոր ասենք։ Հոպ։ Լուրջ եմ ասում, այ տենց փետեր խփե, սիրուն նստարան ելնի։ Նստես մեջը։ Շատ մի կտրի։ Всё, դե կտրեմ։ Ինչ լավ արի ես սղոց առա։ Հա։ Թե չէ հիմա Ախեն մեր տան այն մի սղոցը լավը չէր, էսի շատ լավն է, Ո՞րը։ չէ՞։ Այն որ պապա տառել է։ Պապա ինչը գիտես։ Էն ինչ ֆոկուս արիր։ Գլխարկը տնգա, վերցրի։ Գլխարկս փուշը բռնել է։ Եվ վերջում ինչ եք գնահատելու Աշոտին։ Մամայի կողմից 10,000 դրամ։ Խեղճ ծառը արա։ Այդ ճղերը լրիվ կտրի։ Հա, կանի մյուս փշերը կտրեմ։ Հիմա այդքան մեզ թափ տանք, սաղ բլոճ ավրեք Հա։ Գնանք տուն Լիլիթը բաղնիկ փողով անելու։ Ինչո սիրուն ծաղիկներ կան, ստե կոկոչներ։ Տնաս հետումն է։ Կհասցեմ ես ծանոթանաս։ Կհասցնեմ հարևանների հետ ծանոթանամ։ Էսի կտրում եմ։ Հա, բա, այդ է կտրի։ Կան ես հելնեմ, չտաս աշկս հանես։ Դա ավելի մնա։ Հա? Մնա էլի։ Լյա։ Մի հատ քաշում եմ, կտրում ասաղ։ Էսի կտրում եմ։ Հա, կտրի։ Ինչ ես ինձ հարցնում։ Էս մասուրի այդ էլ։ Հու արա։ Վերջ։ Աշոտ, բայց այդ քրոսիկի վրա էլի ճղեր կա, որ պիտի կտրես։ Գիտեմ։ Այ սրանք է Կանի հանեմ, կտրի։ Հա։ վերցնենք։ Ուրո։ Գնելու էր խրցի վրա, այ տղա։ Հենց այդպես էլ ապրում ենք, էլի։ Այո։ Դուս հավաքածս փետերի վրա։ Լավ էլի, Աշոտ, դու ինչ ես իմ աշխատանքը փչացնում։ Էս ինչ սիրուն մաքրեց, բա։ Հələ սրանք էլ, այս սրանք է պիտի կտրես, չէ՞, Աշոտ։ Բա ինչ պիտի։ Էս անտառը նայեք, էս ցանկապատ ա։ Հո սաղ չեմ կտրելու։ Հա, կտրոն են դնում, Աշոտ, կկտրես, կլցես այնտեղ, Հա, որ փակվի։ անպայման։ Այդ մասը որ փակվի։ Դնեմ սրան ոնց է։ Ոչինչ հասնում։ Լան։ Աշոտի գլխարկը կախաղան եղավ։ Էս ինչի տվիր ձեռս էս մասուր, այն մեկն է կտրի։ Վերջում աշկս հանելու է, ես գիտեմ։ Օխ, քիչ խոսա։ Ստե էլ չեմ տես լարված նայում կողքերս, ասեմ արջը, հե, ինձ ձեր, ստե նման բան չկա։ Վախենալու բան չկա։ Այն, այդ դրանք է կտրի։ Այդ փետը։ Այ։ Հələ վրան մոշ կա։ Մոշ չէ։ Ահա, մասուր։ Դու սաղ օրը մոշ ասիր։ Գիտես փշոտ ա, չէ՞։ Անտերն ա էլի։ Էս այստեղ կնստես կոֆե կխմես։ Այո, երկու փետ կխփես նստարան, կնստեմ սուրճ կխմեմ։ Այն մասուրի քոքն այդ։ Մամ, տենում եմ։ Աշոտ ջան, բայց արի գնանք, հա։ Խի։ Չես ուզում գաս։ Աշխատում եմ։ Հով, զով, ապ, թույն։ Ես նկարում։ Չէ, այդ բա չէի նկարում։ Քանի որ այդպես Ախ։ Որ ուզում եմ հանեմ, պահի կպնում է, խորն է մտնում ըսիս մեջ։ Հա, հետ է, մտնում է ու ինքը հետ է։ Պիտի զգույշ հանես, որ ինչքան դժվար է։ Իմ համար, ոչ թե քո։ Այո։ Դու պպզած քո համար նկար։ Երևի քանի տարիներ ստե չի մշակվել։ Եկե ջրը գնացել են, չէ, ծառերը, թե չէ։ Հա, բա ինչ։ Ծառերն են ջրը գնացել։ Հասար դրան։ Օխ։ Րոպեական կտրում է, չէ, սղոցը։ Վայ, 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 վայ։ Այս տարի այս քրոսիկը չտվես, կտրելու եմ։ Ահա, դե քրոսիկ ջան, անպայման քրոսիկ կտաս, թե չէ Աշոտը կկտրի, կընկնես Աշոտի սղոցի տակ։ Դուք ինչ եք։ Հələ էլի կա ստե էս ճղերը կտրած, ա, թե չէ։ Չէ։ Ան քեզի խորովածի։ Փայտ։ Փայտ։ Դե կանենք։ Կջարդրտես։ Այո։ Довольно։ Հə։ Գնանք։ Հիմա էլ ես չեմ ուզում, դե կարաս տուն տար։ Զոռով եմ, չեմ կարող տուն տանեմ, սիրելի հետևորդներ։ Աշոտին չեն կարողանում տուն տանել։ Աշխատում է, աշխատում։ Այստեղ ես քո ներվերը չունեմ։ Միկրոֆոնը վայր է ընկնելու ոնց որ։ Չի ընկնում։ Է, Ահա, դիրը դե ոնց տանեմ, ես նկարողն եմ այսօր։ թամբալացել ես։ Ա, բա ինչ եմ անում։ Աշխատավարձդ պահելու եմ։ Հա, դու ես աշխատավարձ տալի ինձ։ Հա։ Չոր են, չէ, դրանք լավ է։ Էլ չեն աճի ստե մասուր։ Արմատով հելնում են։ Տալի այրեսիս, կայն այ տղա։ Այ, հələ այս քամ մասը կա, նայ սենց։ Դժվար, դժվար։ Ա, ի՞նչն է դժվար։ Այսքանը կա։ Ուր դրի սղոցս։ Հենա, յաթաղանդ։ Մի քիչ է կտրտեմ եթանք։ Աշոտ ջան, գնանք, ուշ է։ Նե ի՞նչն է ուշ, արջերն եկան, հա։ Իսկական նստելու տեղ։ Մի հատ նստեմ, հələ փորձեմ։ Կայնի։ Կայնի։ Այդ փշերը լավ կտրի սրանք, այ տղա, որ ձեռքերս քոքից, քոքից։ Մի հատ չբերեմ շլիպովկա անեմ նստես։ Բա ինչ պիտի անես, էլ քո մաման է։ Ձենս կտրվավ մի քանի րոպե նստեմ այս քրոսի։ Ինչ էլ է։ Ծակեց։ Ահա, նստենք այստեղ։ Շներն եկան, Աշոտ, հոф, հոф, հոф։ Օհ։ Այ վայ, այ վայ, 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 ընկնելու ենք, խայտառակ կլնենք։ Ինչ այլ է։ Ասեմ ընկնելու եմ, խայտառակ կլնեմ։ Ում մոտի։ Այստեղ հետևորդների, այս սենց է լավ։ Շոր բերենք, չենք։ Փախար։ Բա ինչ արին։ Պարան, արի գցեմ իջի մուկ։ Օխ, այնքան է, երկար է։ Արի կախեմ իջի կամուրջ։ Գցի իջնեմ Պասկևիչ։ Բռնվես իջնես։ Նյանը մեծ ծառան չի քոքից չկտրիր, նես թողիր։ Այդ վաղ որովհետև Էս սղոցը համ փոցխա։ Այո։ Աշխատասեր իմ տղային այսօր ինչ պարգևատրում անենք։ 10,000 ՀՀ դրամ։ Ինչքան։ 10,000 ՀՀ դրամ։ Խոսք ես տալի։ Всё։ Հենց խոստվածը չանի, կասեմ ձեզ։ Հա։ Բա մեկն էլ ինձ տա։ Քեզ տալիս են։ Գործից հելել եմ, անաշխատունակ եմ, չեմ աշխատում։ Գործից հելել եմ։ Ինչ ես սուտ խոսում։ Չեմ հելել։ Չէ։ Ինչ եմ արել։ Արձակուրդ ես վերցրել։ Արձակուրդը իմ հաշվին է, ես չեմ վարձատրվում։ Հա, չէ, նշանակում դու հələ գործի ընդունված ես, պրոստը չես եթում։ Հա։ Ինչ կա։ Հե, մատեց։ Եթանք, ինչ մատեց։ Այ կնիկ, էդ հալու ես ասես իզուր եկանք։ Չէ, Օշո ջան, մենք այսօր ինչ հողամասում քյաբաբ է սարը կերել ենք։ Սոված ես։ Հա։ Գնանք ինչ սարքենք, հաց առել ենք։ Ինչ եփել այսօր։ Ժարի տանենք։ Աստ։ Աստ։ Փտած են այդ դրանց քոքերը։ Այդ յաթաղանից գնա մի հատ է առ էլի։ Էնքան ա դուրս եկել, կարող ա պրծնի այդ որակի էլ չլինի, 1000 դրամ ու ընտիր։ Մենակ հանկարծ չվնասես, կոտրվի, ասես աշկդ, դրանից եմ վախենում։ Որից էր։ Ախ։ Գնա առ, Աշոտ, լուրջ եմ ասում։ Չկար էս սրանից, կա սրա ուրիշ տիպի, Հա, մի քիչ կարճատ է։ հա։ Հայսյային աս թոստանը, ասա դիաթաղանից ա պետք։ Յաթաղանը ո՞րն է, այ կնիկ։ Թուրքի սրին են ասում յաթաղան։ Որ էսի չեմ կտրել, ուզում եմ քաշեմ հանեմ։ Ո՞րը։ Նե։ Գնաց։ Շոպանա։ Արա, այդ կամրջից, այդ ասում եմ կամրջի, ժայռից չգլորվես։ Դե եմ ասում։ Քաշես։ Քաշել եմ, քաշել եմ, չկա մեկը, եկա, Գա մեկը գա ու մեջքի գնաց։ Այդ թամ Պասկևիչյան գերեզման դառնամ ընդե։ Վարի, լը։ Էսի ախ։ Ախ, ծակեց։ Սա ծակրտվել է։ Այսօր էթալու եմ, սա կարմիր կետեր լինի վրաս։ Լողնա մտնես Աշոտ, գնալու ես ջուր խմես, մեկ է տենա սաղ տեղերիցդ պզում ա, ցնցուղի պես թողում ա։ Ծակրտված։ Ոչ։ Էն Տոմի Ջերին ա, չէ՞։ Այդ մուլտիկը։ Բան կանեմ, այն պիստոլետով։ Դու ոնց որ երկար ապրար։ Իրոք ես որ յաթաղանա։ Վայ, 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 վայ։ Աշ լավ, արի եթանք, տղես։ Հա։ Մանրից հելնենք, վերցեց սղոց մղոց։ Այսօր շատ աշխատեցինք, միայն այստեղ չենք աշխատել, որ ասեմ, հա։ Եկել, գնացել ենք, մայրամախոտ ենք հավաքել, հողամաս գործ ենք արել, ծառ, մառ, ջուր, մուր ու եկել ենք այն մայրամախոտը դատարկեցինք ու անմիջապես եկել ենք այստեղ։ Մենք էլ ենք մարդ, հոգնենք։ Եվ արևն էլ շուտով մայր Արի թելի գործ բացել։ Ինչի գործ։ Թելի։ Թելի ու ցուրտ ա արդեն, որ շորել չենք վերցրել, կսառենք։ Արի, լավ, Աշոտ, էդ է քաշի, էդ է քաշի գնում Քիչ ենք։ խոսա։ Լուրջ։ Քաշեմ եթանք, հա։ Հա։ Թռչունները, ահա, բլբուլը եկավ։ Այս մեր տոպրակը։ Ես պետք է բայց մի հատ նկարեմ էսի։ Ինչը։ Էստե, Ինչի։ պետք է։ Սրանք գցեմ ոտներիս տակը բացվի։ Ահա, բաց է, արի։ Ահա։ Հետո այս մասերը պիտի կտրի, այս սերկեֆիլո։ Էս հենց մի խոսքով չորացել են էլի ծառերը, խնձորները միգուցե բռնեն, չգիտեմ։ Փորվի շլորը, շլորը ծաղկել է։ Մյուսին պրովոդներով գանք, փոցխով։ Հա, Այսինքն մյուսին երբ վաղ էլ։ Դուրս են գալիս անմիջապես փողոց։ Հա։ Կասեն էդ ինչ գողակա նագ։ Փրτի թափինգ։ Ուրա կողպեքը։ Սունկիդ մեջ հավաքի։ Ստե չի երևա, էլ որ հանենք, հələ ստեն է, ես ինչ Էսի, ոյ, Աշոտ, էս էլ պիտի մաքրես։ Էսի ջարդած փչրա, խփում ես ջարդվում է։ Հա։ Էսա ջարդել են։ Հա, Էս ճղերը կհանեմ, էսի, աս սիրուն կկտրենք։ Աշոտ, կարելի է ծառեր դնել։ Հա, ան։ Դուր, դուր, վայ Աշոտին, տեսեք ինչ տանջալի գործեր են սպասվում։ Տանջալի վաղը գամ առավոտից մինչև իրիկուն, ստե մտնես չես ճանաչի։ Այս խնձորը, որը չորա կտրել ես, չէ՞, թողել ես, հա։ Գնանք, էս էլ անկուզեն ու ծոռ։ Էս մասուրները պիտի հանի, էս էլ չորնի խոդնա։ Ահա, դուռը։ Էս պոպոկի ճյուղը կկտրենք, որ չմտավ գլուխներս ուժը։ Հա։ Դե փակի։ Ահա, էս էլ չեխական կողպեկ չի, արդեն իսկական կողպեկ է։ Չխկլը փակ, բանալին չկորցնենք մի հատ է։ Չէ, ապակի կա, հələ կային, նայ։ Էս դեմն է կմաքրենք։ Եվ սիրելի հետևորդներ, ահա, պրծան գնացինք տուն։ Լավ այգի է։ Հա, բայց մի րոպե, առուն ոնց է դա։ Սենց։ Հա, բա ոնց է։ Չեմ։ Սենց պիտի այն կողքով բացես, էդ հա։ Կամ էս սենց մի տեղով պիտի առաջ ոնց է գնացե։ Այս ճյուղը պիտի կտրենք, սետքից կտրենք։ Հա։ Աշոտ, սենց պիտի գա, չեմ իմանում։ Ահա, եւ վերջ։ Ան բանալին չկորցնես։ Օհո, նենց է մարդու է տալի, որ բանալին հեսա կկորցնի։ Ահա, այսպես գնում ենք։ Լավ էր, չէ՞, մոտիկ էր։ Այսպես չեմ։ Այդ ամենաշատ այդ գնալ գալուց ես հոգում։ Հա։ Ծիրոն եմ դե չէ։ Որը։ Էսի։ Ինչի։ Սա փրփեի թափեի։ Քանի մետր են կողմ արդեն ճանապարհն է ու կանցնենք, կմտնենք մեր շենքը։ Վախում եմ, Դե։ այդտեղ մոր։ Դե սիրելի հետևորդներ, ձեզ ասում ենք ցտեսություն, հաջողություն, լավ մնացեք։ Ահա, այն էլ ճանապարհը եւ հասանք։ Չէ՞, Աշ։ Ասա էլ ճանապարհը։ Դե ինչ լավ մնացեք, հաջողություն։